չէ, դեր գազված չենք։ Աշխատակազմի ռեկոբարը վարչապետի ինքը ներկայացրելու որ պետքա ռուսականապետը ներկայանում։ Ձեզ դեր գազված լինեն, ինչ որ ռուսականապետը բացակայում զբաղվածյան այդ գազված քնիքար, բանով լավացված։ Ինչոր արտակարգ բանկը ազգային շուկայը դեկապոտալ։ Դեկապոտալ, շատ լավ։ Այսինքն ձեզ է կառավարությունը գործողել։ Մենք այդ թուղթը չենք ցածացա դրանում։ Պարոն Ֆիդանյան։ Իք կպարլամենով մենք եւ բոլորին ա վերաբերվում։ Օրինակ պարոն Պապիկյան արդու տվեցին զանգել ասելա զավակ եմ ունեցել։ Ներող կլինեք։ Նկարանք չհարգեինք, որ ճիշտ է մեր պաշտպանության նախարարը իր առաջին զավակ ունեցավ։ Մեր մյուս գործընկերը նույն գիշերը պետքա գնար այլ տարածք եւ պետքա գնար։ Բայց այստեղ երբ որ Երևանի մեջ ենք։ Պարոն Ֆիդանյան։ Ես ಊհում եմ որ պիսի պարլամենտի Ամենակարևոր բյուջետային քննարկման օրնն է։ Մենք կարող ենք հարցեր քան որ պետք է հենց առաջի դեմքերի հետ քննարկենք։ Ոչ դեռ հակոսի ես չեմ զտեղակին որ ցավը դա գեր ցավը լինի, ցավը պետք է։ Ազգային ժողովի աշխատակազմը ստացել է այլ տարբերակ առաջարկ։ Լավ, եթե այդպես է, իրավիճակը խնդրեմ։ Ներկայացրեք եւ Շա կարծում եմ, որ պետք է ինչ-որ ձև կարգավորված լինի։ Հայցային ժողով բյուջետային հարցերը ներկայացումն առաջին դեպքերն է։ Դա այդպես։ Խնդրեմ։ Շուակացություն։ Տարը ձեզ։ Հարգարժան նախագահություն, հարգելի падգամավորներ, Տիկնայք եւ պարոնայք։ Ներկայացնելով ոստիկանության 2023 թվականի բյուջեի համառոտ նկարագիրը, նշեմ, որ Հայաստանի Հանրապետության 2023 թվականի պետական բյուջեից Հայաստանի Հանրապետության ոստիկանությանը նախատեսվում է հատկացնել 76.2 միլիարդ դրամ, 2022 թվականի 66.6 միլիարդ դրամ տարբերությունը 9.6 միլիարդ դրամ կամ 14.4%։ Նշված հատկացումները ներառված են առաջինը ոստիկանության Մոնիթորինգ եւ կառավարում 11.58 ծրագրում 74.6 միլիարդ դրամի չափով, որը կազմում է ընդհանուրի 97.9%։ 2022 թվականին 65 միլիարդ դրամ, տարբերությունը 9.6 միլիարդ դրամ կամ 12.2%։ Երկրորդ ոստիկանության կրթական ծառայություններ 11.01 ծրագրում 1.6 միլիարդ դրամի չափով, ամբողջ 2.1% որն ըստ էության պահպանել է ընթացիկ տարվա 2022 թվականի հתկացումների մակարդակը։ Ընդամենը 76.2 միլիարդ դրամ հתկացումներում սոցիալական բնույթ ունեցող եւ գնում չանդիսացող ծախսերը կազմում են 55.4 միլիարդ դրամ, ամբողջ 72.7%-ը, որից՝ միայն աշխատանքի վարձատրության եւ դրան հավասարեցված միջոցները 52.8 տասնորթական միլիարդ դրամ, ամբողջի 69.3 տասնորթական տոկոսը, իսկ գնումների ընդհանցակարգով նախատեսվող հատկացումները 20.8 միլիարդ դրամ, ամբողջի 27.3 տասնորթական տոկոսը, որից կապիտալ ծախսերը 6.87 միլիարդ դրամ, ա, այս այնը ամբողջի 9.2% եւ 2022 թվականի 4.48 միլիարդ դրամից 2. 39 միլիարդ դրամով կամ 53.3 տասնորթական տոկոսով ավելի։ Կապիտալ ծախսերը հիմնականում ներառում են հաջորդ 4 մարզերի, դրանք են Արարատի, Արմավիրի, Սյունիքի եւ այոձորի մարզերի, բարեկայ ճարայության, գործունեության անհրաժեշտ տրանսպորտային միջոցների, սարքերի, սարքավորումների, սպառազինության, շենքերի, շինությունների, կառուցման եւ կապիտալ նորոգման գծով ծախսերը։ Պետականության միասնական համակարգի ստորաբաժանումների գործունեության ապահովման ծախսերի վերանշված երկու ծրագրով ֆինանսավորումը նախատեսում է կազմակերպել եւ իրականացնել 12 քաղաքականության միջոցառում։ Այս առանձին միջոցառումների ծրագրային բյուջետավորման մեթոդաբանությունը եւ ձևաչափին համապատասխան մշակվել եւ բյուջետային հայտումներ արվել է 89 արձանքային չափորոշիչ, որից 57-ը քանակական։ 15-ը בורակական եւ 17-ը ժամկետային ծուսանիշներ, դրանով ըստեյության ապահովելով նախատեսված բյուջետային միջոցների հաշվին իրականացվող աշխատանքների մատուցվող ծառայությունների եւ ակնկալվող արդյունքների միջև փող կապակցվածությունը։ Պոստիկանության բարեփոխումների ռազմավարության պայմանավորված ժողովրդավարական պետությունն ու հասարակությունը բնորոշ, ոստիկանություն ունենալու առանձնացության պայմանավորված մշակվել եւ ոստիկանության ծրագրային բյուջեյում ներառվել են ոստիկանության գործունեության վերջնական արդյունքների գնահատման այն է թիրախային հետեւյալ հիմնական ցուցանիշները նախորդ համատելի ժամանակահատվածի նկատմամբ տոկոսային արտահիտությամբ մասնավորապես հասարակական վերավստահության մակարդակի աճ 2011 թվականի 30%-ից 2025 թվականի 65% թոքոս. իդեպ ԵՀԿ-ը մեր գործընկերներից ստացել են տեղեկատվություն առայն, որ 2022 թվականին իրականացված ոստիկանության վերաբերյալ հանրային կարծիքի հարցման նախնական արդյունքների մասին, որոնք բավականին հուսադրող եւ քաջալերող են։ Այսպիսով հարցվածների 70%-ը ոստիկանության նկատմամբ իրենց վերաբերմունքը դրական են գնահատել։ Ոստիկանությունը նաեւ առաջատար է իրավապահ հաստատությունների ոլորտում՝ վստահության 58% ցուցանիշով։ Ինչով է կայում է մեր կանխատեսումների հավաստեության մասին։ Բացահայտված հանցագործությունների մակարդակի աճ 2019 թվականի 58%-ից 2025 թվականի 63%։ Առավել ինչպես 25 թվականի Այո։ Վերցրել ենք 5 տարիաժ ժամանակատված բանկշտ։ Վերջնաարդյունքը։ Վերջնաարդյունքը։ Այո։ Առավել լատենտային հանցագործությունների հայտնաբերման մակարդակի աճ 2019 թվականի 7.9%-ից 2025 թվականին 8.5%՝ ի դեպ դұлտվել է գնահատել, որ 2022 թվականի ին ամիսների դրությամբ արտենիսք հայտնաբերման մակարդակը 10% է։ Ցանը հետևանքներով ճանապարհ տրանսպորտային պատահարների քանակի նվազում 2019 թվականի 0.33%-ից 2025 թվականին 0.29%։ Այստեղ էլ պետք է փաստել, որ 2022 թվականի 9 ամիսների դրությամբ արտենից կազմանագրվել է 0.29% եւ ծրագրային բյուջեի երրորդ ավելացով ներկայացված եւս 5 հիմնական ծуցանիշ։ այդուանդերց ծրագրային բյուջետավորման բնագավառում այդ թվում արդյունքային ծуցանիշերի համակարգում որոշակի փոփոխություններ են նախատեսվում կառավարության 5-ամյա գործունեության ծրագրով։ Եվ ոստիկանության բարեփոխման ռազմավարությամբ սահմանված կարուսվացքային փոփոխությունների եւ գործառույթների հստակեցման, այն է ներքին գործերի նախարարության մարզերում բարեկայ ծառայության օպերատիվ կառավարման կենտրոնի ամբողջական ներդրման, ոստիկանության ձորքերի ապա ռազմականացման եւ որպես ոստիկանության գվարդիա վերակազմավորման, կրիդատավարական նորօրենսդրության կարգավորումների հիման վրա ոստիկանության գործառույթների հստակեցման եւ այլն արդյունքում Անփոփելով ոստիկանության 2023 թվականի ցածային ծրագրերի քաղաքականության միջոցառումների եւ արդյունքային ցուցանիշների հագերժ նկարագիրը եւ այդ ուղղությամբ առաջիքանելիկները այժմ առավել հանգամալերից կանդրադառնան ոստիկանության կողմից 2023 թվականի ընթացքում իրականացվելիք հիմնական միջոցառումերին, սակայն ոչ այլքան հագերժ ներկայացնեմ հանապետությունում հանցavorության եւ դրա դեմ տարվող պայքարի վիճակը ինչպես նաև թվային թվյալներ քաղաքացիներին մատուցվող անձնագրային ծառայությունների մասով։ Շնայած 2022 թվականի 9 ամիսների ընթացքում Հարապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվանակն աճել է 27%-ով կամ 5626 դեպքով, նախորդ տարվա, այսինքն 21 թվականի 9 ամիսներին եղել է 20863, 2022 թվականի 9 ամիսներին 26489 այդուանդերց դա գրում է կրում է բավականին պայմանական բնույթ քանի որ այն գլխավորապես պայմանավորված է տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքից ծրկված կամ տրանսպորտային միջոցներ վարելու իրավունքը կասեցված կամ տրանսպորտային միջոցներ վարելու իրավունք ունեցող անձի կողմից տրանսպորտային միջոցը վարելու կամ այդ անձի կողմից ոչ ճթապ վիճակում տրանսպորտային միջոց վարելու կամ սթափության վիճակի զնության անցնելուց հրաժարվելու կամ խուսափելու Աճը կազմել է 2434-ով, ծանր վիրավորանքի, աճը 1187-ով, ինչպես նաև առավել լատենտային համար ողթ հմրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի հայտնաբերման թվի աճով 440։ Հարկենշել, որ ծանր վիրավորանքի հոդվածը նոր քրեական օրենսգրքի ընդունման պայմանավորված ապա քրեականացվել է։ Տրանսպորտային միջոցների ապօրինի շահագործման հետ կապված դեպքերի աճնել պայմանավորված է այն հանգամանքով, որ բալային համակարգն օրեն էր դրվել եւ համակցվել, որի կիրառումը հանգեցրել է նմանաճի։ Իսկ առավել առավ լատենտային համար վող դրամիջոցների ապօրինի շրջանառության դեպքերի հայտնաբերման տվի աճը դրական ցուցանիշ է, քանի որ 2022 թվականը ոստիկանության պետի կողմից հայտարվել էր դրամիջոցների ապօրինի շրջանառության դեմ պայքարի տարի եւ դրանց հայտնաբերման ուղղված աշխատանքները կրում են առավել համակարգված եւ լայնամասշտաբույթ Փաստեմ, որ հանցագործությունների 27%-ով աճը պայմանավորված վերօրնշված հանցատեսակները պայմանակարող ըն շաշվարկելու પરાգայում ներկայի զրությամբ կդիտարկվի հանցագործությունների թվի որոշակի նվազում։ Գրանցված 26489 դեպքերի մեջ հիմնական բաժինն ընկնում է ոչ մեծ 15960 եւ միջին ծանրության 6488 դեպքի հանցագործություններին, որոնք համարվում են նվազ հասարակական վտանգավորություն ներկայացնող հանցատեսակներ եւ կազմում են գրանցված ընդհանուր հանցագործությունների 84.7%։ Հայտնաբերվել է 606 կոռուպցիոն բնույթի հանցագործության դեպք, որոնցից 163-ը կաշառակերության դեպքեր են, 87-ը վստահված գույքի հապշտակելու, 50-ը պաշտոնական կեղծիքի 232-ը պաշտոնական լիազորությունները չարաշահելու կամ լիազորություններն անցել եւ այլն։ Հայտնաբերվել են նաեւ Թմրամիջոցների ապօրինի շրջանառության 1057 դեպք նախորդ տարի 617, որից 620-ը թմրամիջոցների ապօրինի իրացման, ինչպես նաեւ հրազենի կամավոր հանձման 647 դեպք նախորդ տարի 608։ Հարգելի ներկաներ, կցանկանայի փաստել, որ 2022 թվականի նամսերի ընդհացքում Հայաստանի արաբետության տարածքում արձանագրվել է 3063 ճանապարհային տրանսպորտային պատահար, որի հետևանքով զոเวล է 219 եւ մալումնական վնասվածներ ստացել 4408 անձ։ 2021 թվականի նամսերի ընդհացքում համապատասխանաբար 3436 պատահար, 273 զոհ և 5090 վիրավոր։ Պատահարների քանակը նվազել է 373-ով, զոհերի թիվը 54-ով, այսինքն մոտ 20%, տոքոս, իսկ վիրավորներինը 682-ով։ Շարունակում է առնախադեպ ģերցանրաբեռնված օրակարգով աշխատել ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունը։ Նշեմ, որ ավո վարչության եւ տարածքային անձնագրային ծառայությունների կողմից 2022 թվականի 9 ամիսների ընթացքում քաղաքացիներին է հանձնվել 15369, նախորդ տարվա 9 ամիսների ընթացքում 10491, կենսաչափական կորնորուշիչներ բառնակողանznagir, այս թեղածը կազմել է 46.5 տասնորդական տոկոս, 146565 նախորդ տարվա 7194-ի փոխարեն նույնականացման քարտ, այս թեղածը մոտ 2.5 անգամ ՀՀ քաղաքացիներին տրամադրվել է նաև կառավարության 1998 թվականի 821 որոշմամբ հաստատված 386.875 Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագիր նախորդարի 298.199։ Այստեղել գազը, աճը գազում է 29.7 տասնորդական տոկոս։ Հարապետության նախագահայի հրամանագրով Քահակացիությունը շնորվել 11669 անձի նախորտարվա 9 ամիսների ընթացքում 4382 աճը մոտ 3 անգամ։ Քահակացիություն ձեռքբերելու Քահակացությունից հրաժարվելու կապակցությամբ կազմվել եւ ընդհանրացվել 21113 նախորտ տարվա 9 ամիսների ընթացքում 10020 Քահակաթիա Քահակացության գործի այստեղ աճը եւս մոտ 2 2.5 անգամ։ Ընթացքի մեջ։ Քաղաքացիություն, որոնք որ ասացի, շնորվել են, արդեն տրամադրվել են։ Այո։ Իսկ մնացածը դեռևս ընթացքի մեջ են, այո։ Իդեպ ծառայությունների մատուցման նշված ծառանիշների աճման միտունը դեռևս պահպանվում է։ Այժմ անդրադառնանք ոստիկանության բարեփոխման և ռազմավարություն և կառավարության 2021-26 թվականների գործունեության միջոցառումների ծրագրով նախատեսված բարեփոխումների իրականացման ընթացքում պետք է ճանաչեմ, որ բարեփոխումների առաջնային ուղղություն սահմանված բարեկային ծառայության ծևավորման շրջանակներում համակատարող պետական կառավարման մարմինների, միջազգային կառույցների եւ քաղաքացիական հասարակության ներգրավուցիների հետ ծերտ համագործակցության արդյունքում Երևան քաղաքից հետո ուն թվականի ապրիլի 16-ին բարեկային ծառայության ստորաբաժանումներ կազմակերպվեցին նաեւ Լոռու եւ Շիրակի մարզերում Հիմք ընդունելով ողջ Հանրապետությունում բարեկայ ցառայության ներդերման նպատակադրումը, որտեղ ոստիկանությունում նոր ռոյակի եւ բովանդակության բարտակին ցառայության անցման կարևոր գրավական հաջորդիվ 2023 թվականի հունվար ամսին բարեկային ստորաբաժանումներ կձևավորվեն նաեւ Կոտայքի, Գեղարքունիքի, Տավուշի եւ Արագածոտնի մարզերում։ Ոստիկանության կրթահամալիրում արդեն մեկնարկել է նշված 4 մարզերի Բարեկայից առայության ստորաբաժանումներուն ծառայության անցնելու համար դիմած անձանց ուսումնական գործընթացը։ Իդեպ նշեմ, որ ուսուսումը անցնում բարեկի 615 թեկնածու, որոնցից 302-ը նախին քաղաքացիական անձիք են, 313-ը ոստիկանության ծառայողներ։ Եվ ավարտական փուլում են գտնվում նաև այդ ստորաբաժանումների ընթակառուսվածների ձևավորման Զենքի տրանսպորտային, տեխնիկական եւ այլ սպառազինային միջոցների հանդերձանքի ծերկբերման աշխատանքները։ Տեղեկացնեմ նաեւ, որ Գեղարքունիքի բարեկային ճարայության կազմում 2023 թվականի սեպտեմբեր ամսից նախատեսում են գործարկել նաեւ մասնագիտացված ջրային բարեկային ստորաբաժանում, որը ջրային տեխնիկայի միջոցով մշտական բարեկայություն իրականացնի Սևանալճի տարածքում եւ հետիոտն կարգով առապնիա հատվածում ըստ տեսլականի նշված առարայությունն ապահովվում է լոգափերում հանգասյան գոտիներում հասարակական կարգի պահպանություն օպերատիվ արձագանքելու է իրավախախտումներին եւ պատահարներին ինչպես նաեւ լճիվրա ջրային բարեկցանք պ իրականացնելու ապորենի ծգնորցության որոշի դեպքերի կանխարգելում բացահայտում եւ այլն ներկայումս քննարկվում են անհրաժեշտ հաստիկների օպտիմալ քանակի հաստիկների ապավման ուղիների ինչպես նաև ջրային բարեկենրի տեխնացուների ընտրության առավել նպատակահարմար շրջանի որոշման, հենակետերի տեղակայման, ջրային տրանսպորտային միջոցների ընտրության եւ ձերբերման, ցառայության նյութատեխնիկական հագեցվածության եւ նշված ստորաբաժանման ձեւավորման հետ կապված այլ հարցեր։ Փաստեմ նաեւ, որ ինչպես Երևան քաղաքի եւ Լոռու, Շիրակի մարզերի, այնպես էլ հաշտակված 4 մարզերի դեպքում Բարեկային ստորաբաժանումների ձևավորմանը զուգահեռ կստեղծվեն նաև դրանց գործունեության անմիջականորեն աջակցող օպերատիվ կառավարման կենտրոններ։ Այդ աշխատանքները եւս ավարտական փուլում են։ Իркуենշել նաև, որ Չնայած կառավարության 21-26 թվականների գործունեության միջոցառումների ծրագրով ողջ հանրապետության տարածքում բարեկային ծառայության ներդրումը նախատեսված է մինչև 2024 թվականի ավարտը, այդուանդերք Կարծում եմ, մեզ կհաջողվի առաջանցիկ կերպով ցորսընթացը ավարտին հասցնել 2023 թվականի ընթացքում, նախնականով սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին։ Անդվորում ողջ առողջապետությունում բարեկային ծառայության ներդրումը հնարավորություն կտա ամբողջականացնել ճանապարհային երթևեկության կոպիդ խախտումների համար ներդրված դուգանային միավորների համակարգը որը տեխնիկական միջոցներով արձանագրվածից՝ զատ կգործի նաև բարեկների արձանագրած վարչական իրավախախտումների գործերով։ Համապատասխան էլեկտրոնային ծրագրային համակարգն արդեն ձևավորման փուլում է։ Շառնակելով զեկույցս նշեմ, որ Արդարադատության նախարարության գործընկերների հետ համատեղ ոստիկանության կոգմից գալի աշխատանքներն իրականացվել ներքին գործերի նախարարության ձևավորման ողուսի որը օրենzdական բաթեթի նախագիծն ներկայումս գտնվում է վերջնական ամբողջականացման փուլում, հաշվի առնելով նաև ցավալված հանրային քննարկումների արդյունքներով, քաղաքացիական հասարակության եւ միջազգային կազմակերպների կողմից ներկայացված առաջարկները։ Այսpaidին հստակ է, որ նոր նախարարության կառուցվածքի ենքում լինելու են ոստիկանությունը, ֆրկարար եւ միգրացիոն ծառայությունները։ Եվ այն իրականացնելու է նշված ոլորտներում պետական քաղաքականության մշակումն ու կրելու է դրա իրականացման համար պատասխանատվությունը։ Այս համատեքստում պետք է նշեմ, որ ներքին գործերի նախարարության ձևավորումից հետո իրականացվելու են ոստիկանության կառուցվածքի եւ գործօրենների արմատական փոփոխություններ եւ իրային իմաստավորում, որոնցից մի քանիսին ցանկանալի հագերժ անդրադարձ կատարել։ Այսպես նախատեսվում է ոստիկանության զորքերի Պետական պահպանության գլխավոր վարչության եւ ճանապարհային ոստիկանության ուղեկցող զորաбаժանման հենքի վրա ձևավորել ոստիկանության գվարդիա, որին նախատեսում ենք վերապայել հետեւյալ գործառույթները։ Հասարակական կարգի պահպանության եւ հասարակական անվտանգության ապահովումը, պետական պահպանության յենթակա պետական մարմինների եւ գազམ་կերպությունների շենքերի ու շինությունների, ինչպես նաեւ կարևորագույն նշանակության օբյեկտների անվտանգության ապահովումը, Բարսրաստի ջան, աշխնատար անձանց, ինչպես նաև պետական արարող կորքով նախատեսված օտերկրյա պատվիրակությունների ներկայացուցների յուղեցումը, հատուկ Բեռների տեղափոխման անվտանգության ապահովումը եւ այլն։ Ինչ վերաբերում է տարածքային մարմինների գազագերբային իրավական ծեվի ու գործառույթների վերայիմաստավորմանը, ապա նշեմ, որ այն միտված է լինելու, ինչպես ցաներ եւ առանձինապես ցաներ հանցագործությունների բացահայտման արդյունավետության բարձրացմանը որի հիմքում նախատեսվում է դնել ըստ հանցագործությունների ուղգունների արեստավարժ ծառայողների ինստիտուտի ձևավորումը, այնպես էլ այդ մարմինների գործունեությունը հանցագործությունների բացահայտումից դեպի առավելապես դրանց կանխարգելմանը նպատակաուղելը, որի տեսլականը դերևս գտնվում է քննարկման փուլում։ Բացի այդ, ՆԳՆ ֆակուլտետի ընդունումից հետո իրականացվում են նաև ոստիկանության ծառայությունների գործունեության արժունավետության ռազմանային աուդիտը Կորեա արձանագրով որոշվելու է ինչպես նգնա, այնպես էլ ոստիկանության ծառայությունների ներքին կառուցվածքներն ու հաստիքացուցակները, ինչպես նաև ոստիկանական եւ քաղաքացիական հատուկ ծառայությունից դեպի քաղաքացիական ծառայություն անցում կատարելու ծառայությունների շրջանակն ու ծառայողների թիվը։ Անդրադառնալով միջազգային համագործակցության շրջանակներում իրականացված աշխատանքներին Նշեմ, որ աշխատանքներ են տարվում Եվրոպոլի հետ կնքված աշխատանքային համաձայնագրից բխող 3 համաձայնագրերի ուղությամբ միջազգային պայմանագրային մասին Հայաստանի հarapետության օրենքների դրույթներին համապատասխան, որոնք իրավական հիմք ստեղծեն Հայաստանի հarapետության իրավապահ մարմինների եւ Եվրոպոլի միջև տեղեկատվության արագ եւ անվտանգ փոխանակման համար։ Նշեմ նաեւ, որ ոստիկանության կրթահամալիրը Սիպոլի կազմակերպված հանցահարության դեմ պայքարի վերապատրաստում եւ գործառնական համագործակցություն տարածաշրջանային ծրագրի շրջանակերում համագործակցությունը իրականացնում նշված ծրագրի երկու բաղադրիչների իրավապահ մարմինների կարողությունների հզորացում եւ տարածաշրջանային սպառնալիքների գնահատման վերլուծության մասով։ Իդեպ ըստիկանությունում իրականացվող բարեփոխումների աճակցության շրջանակերում Վերջին 4 մարզերի բարեկային ծառայության ստորաբաժանումների կարիքների համար ევրոմիության կողմից նախաձեռնվել է 70 ամենագնաց բարեկային մեքենաների կնման գործընթացը։ Հանցարչության դեմ պայքարում ինստիտուցիոնալ կարողությունների զարգացում։ Գները քաշի 4-5 գախտի մասն է սկսվում։ Եթե դե� դժվար չէր։ Գները 3 ռոպե, եթե Այո, 3 ռոպե, խնդրեմ։ Հանցարչական դեմպայքարում ինստիտուցիոնալ կառավարությունների զարգացման շրջանակներում կարևորում ենք ոստիկանության տեխնիկական հագեցվածության մակարդակի բարձրացման ուղղված միջոցառումների շարունակական իրականացումը։ Այստեղ դերevs անդրադառնամ առավել հետաքրություն ներկայացնող մեկ սարկավոր մանձերբերմանը, այն է հատուկ ծառայությունների համար օրենքով սահմանված կատարված փոփոխությունների արդյունքում Ավստիականության վերապահված գործառույթների շրջանակերում անարժեշտ սարքավորումների ձերբերումն է, որի մրցույթն արդեն իսկ հայտարարվել է եւ շուտով կունենանք արդյունքներ։ Ինչ վերաբերում է հարապետությունում նոր առավել արդյական կենսաչափական անձնագրային համակարգի ներդրմանը, ապա պետք է նշեմ, որ այս սուղությամբ աշխատանքներն իրականացվում են։ Հայաստանի Հանրապետության Փոխարշապետի գլխավորությամբ ստեղծված տեղեկատվական տեխնոլոգիաների համակարգի կառավարման խորհրդի շրջանակերում, որի խնդիրն է Հայաստանի Հանրապետությունում ներդնել ոչ միայն կենսաչափական հաստատիղների տրամադրման համակարգ, այլև ավելացնել բնակչության էլեկտրոնային ծառայությունների մատուցման հնարավորությունները։ Քանի որ Անդրադարձ կատարվեց աշխատավարձերի բարձրացմանը, ցանկանայ տեղեկացնել, որ համակարգում ծառայության գրավչությանը բարձրացնելու, աշխատանքի արդյունավետությունը խթանելու, ինչպես նաև ծառայողներին հնարավոր կոռուպցիոն ռիսկերից զերծ պահելու համար, աշխատանքի վարչածրությանoverlineլավման նպատակով կառավարության հինգամյա գործունեության ծրագրով նախատեսվում է իրականացնել բարեկային ծառայության եւ ոստիկանության միուստորաճանունների ծառայողների ամսական աշխատավարձերի չափերի Համահարթեցում Նշված գործընթացը նախատեսում է իրականացնել բուռալ բուլ արբուլ աստիճանաբար ըստ ոստիկանական գործունեության առանձին Անփոփելով զեկույցը ցանկանում եմ կրկին անգամ ընդգծել, որ նշված միջոցառումներից բացի, ներքին գործերի նախարարության օրենzdական բաժնի ընդունումից հետո հնարավոր է ԻՀԱ-ի դგან 2023 թվականին իրականացվելի այլ առաջնահերթություններ եւս, որոնք ներկապային ստույգ կանխատեսել հնարավոր չէ։ Զեկույցը ավարտեցի, շնորհակալություն